Մարդը, որը հետևում է այս ամեն ինչին, շատ հանգիստ կարա այդ ձևակերպումով տա, բայց նաև տա հնարավորություն, հա, ինչպես եւ օգտվեց Նիկոլը մասնակի այդ հնարավորությունից, որը հռետորաբանության առումով ինչ որտեղ նորմալ է, հա, այսինքն ուրիշ ինչ աներ, ասում աղբեր չկա, մամա երև ես ինչը ստորագրել եմ, մտա Զանգեզուրի միջանցք չկա, բայց բովանդակության առումով բան չի փոխում, այսինքն այն որ շատերի ընկալման մեջ դա Զանգեզուրի միջանցք է, իսկ ամենակարևորը ադրբեջանցիների եւ թուրքերի ընկալման մեջ է դա Զանգեզուրի միջանցք, դա արդեն փաստ է։ Ու ինչքան էլ դուք այսինքն սրիկայությամբ փորձեք գցել Աշոտյանի կամ որևէ այլ ընդդիմադիրի ջեբը, որ իբր ինքն է բան կազմակերպել, հա, տենց դիվերսիա կազմակերպել տեղեկատվական, որպեսզի Նիկոլին այդ հարցը տենց տան, դա մառազմ է, որովհետև ինքը առաջանում է այս պոլեմիկայի հետևանքով, այսինքն դուք չեք կարողացել ձեր այդ պայմանագրում այնպես հստակ ձևակերպել ոչ միայն թղթի վրա, այլ նաև բանավոր պայմանավորվածությունների համատեքստում Տրամպի գարանտիայով, որ հետ այսու գոնե ձեր համար, արա, գոնե ձեր համար, դա կոչվելու է Տրամպի ուղի, էդի ձեզ ամենակ պետք, որտեվ բոլոր նորմալ մարդիկ հասկանում են, որ այդ Տրամպի ուղին դա նույն Զանգեզուրի միջանցքն է, ուղղակի ռեբրենդինգ արված։